Ֆուտբոլ խաղալու համար դուք պետք է դպրոցում գերազանցիկ սովորեք։ Հա, բայց գերազանց սովորելը ի՞նչ կապ ունի լավ խաղալու հետ, ընկեր Ռուստամ։ Ո՞վ էր։ Ես։ Որ մի ասես տվել եմ գոլ կմտնես։ Եթե դուք ուզում եք լավ ֆուտբոլ խաղաք ու ֆուտբոլում առաջադիմություն ունենաք, դուք պետք է գերազանց տիրապետեք ֆիզիկա առարկային։ Հա, բայց ինչի՞։ Որ սուլիչի ձայնը լավ հնչի, տո այ չգծած դաշտ, պետք է ֆիզիկա իմանաս, որ իմանաս ինչ ուժով ազդես գնդակի վրա, որ նույն ինքը գնդակը մտնի գոլ։ Լավ ֆուտբոլ խաղալու համար դուք պետք է գերազանց տիրապետեք մաթեմատիկա առարկային, որպեսզի կարողանաք հաշվեք հակառակորդ թիմի խաղացողների թիվը։ Հա, բայց թիմում միշտ էլ 11 հոգի է խաղում։ Տո այս ստադիոնի չերևացող մաս, կարող է դաղալություն են արել, 12 հոգի են խաղցրել։